Հենց հիմա մի շատ տարածված խաբերության ձև կա։ Մարդիկ իրենց հեռախոսին մեկ էլ ծանոթություններ են ստանում, թե բա հեռախոսը վարակված է։ Բնականաբար առաջարկվում է ներբեռնել ինչ-որ փրկիչ ծրագիր եւ այլն։ Իրականում սա օրացույցում ավելացված ծանոթություն է, որն այնտեղ հայտնվում է օգտվելով Google-ի կամ Apple-ի օրացույցների փոքրիկ նրբությունից։ Եթե դու նամակ ես ստանում, որում ինչ-որ հրավեր կա, օրացույցն ավտոմատ կերպով նամակից ստեղծում է իրադարձություն։ Հարկավոր է այդ ավտոմատացման գործիքն անջատել։ Ինչ ենք անում։ Մտնում ենք օրինակ Google-ի օրացույցի կարգավորումների բաժինը։ Համակարգչով դա հեշտ է, վերևի աջ անկյունում պտուտակն է։ Հետո այնտեղ գտնում ենք իրադարձությունների բաժինը ու փակում Gmail-ից իրադարձությունների ավելացումը։ Եվ վուալա, այլևս չեք ստանա նման վախենալու ծանոթություններ։